Գաղափարից դեպի իրագործում Bizap Global Forum-ի այս տարվա խորագիրն է։ Այն կրկին կանցկացվի Դիլիջանում սեպտեմբերի 5-ից 11-ը։ Սա մի յուրօրինակ հարթակ է, որը 7 օրերի ընթացքում ինտենսիվ բիզնես դասախոսություններ է կազմակերպում սկսնակ եւ երիտասարդ բիզնեսմենների համար։ Կլինեն պլանային քննարկումներ, տեսական ու գործնական դասախոսություններ։ Bizap Global Forum-ն իրականացնում է Հայ գործարարների ասոցիացիան, աջակցում է Տաշիր ընկերությունների խումբը։ Ինչով է տարբերվում Bizap Global Forum-ը մնացած բոլոր ֆորումներից։ Մեր թիմերը աշխատում են մենթորների հետ, եւ 7 օրերի ընթացքում մենթորները կատարելագործում են այդ ծրագրերը։ Գրեթե ամեն ժամ աշխատում են ծրագրերի ղեկավարների, թիմերի հետ եւ փորձում են հնարավորինս անել, որպեսզի վերջին օրը, pitching-ների օրը, ծրագրերը գրագետ հանդես գան ժյուրիի առջև։ Ձևավորվում է երիտասարդ գործարարը, որը որ մենք ունենք պրոյեկտներ, որոնք ծրագրի շրջանակում 80% վերափոխվել են։ Չեմ ասի 80, բայց մոտ 60% մեր նախագիծն է փոխվել, որը որ Medu AM-ն է, որը որ սոցիալական պրոյեկտից դարձավ աշխատող բիզնես։ Շատ կարևոր է, որ բախվեն գործարար համայնքի հետ, տեսնեն առաջատար մասնագետներին, լսեն իրենց կարծիքը եւ միևնույն ժամանակ պահպանեն իրենց մեջ այ սերը սեփական գաղափարի եւ կներեք արտահայտության, ասած դու պատճակելու, որովհետեւ առանց դրա այսօր աշխարհում անհնար է։ Bizap Global Forum-ին ներկայացվել է մասնակցելու 300 հայտ, ընտրվել է դրանցից 50-ը։ Լավագույն նախագծերը կկարողանան ներգրավել խոշոր ներդրումներ։ Գործակցության հուշագիրը կստորագրվի սեպտեմբերի 20-ին Երևանում Armenian Business Forum 2022 ամենամյա առաջատար գործարար համաժողովի ժամանակ։ Եթե մենք խոսում ենք բիզնեսի կարծրատիպերից, ապա Հայ Գործարարների Միությունը եւ Bizap Global Forum-ը կոտրում այդ կարծրատիպերը, ոչ թե խնամից բարե կամ ինչ-որ գործի տեղավորելով, այլ զրոյից մարդուն վերափոխելով դեպի բիզնեսմեն։ Անցած տարի եղել է հաղթող 9 թիմ, նրանցից մի քանիսը պատմեցին ֆորումի ընթացքում ստացած գիտելիքների, դրանից հետո իրականացրած նախագծերի ու ձեռքբերումների մասին։ Այդ 7 օրերը մեր ստարտափի համար եղան բրեյքումներին օրեր, որտեղ մենք գնացինք որպես լավ միտք եւ արդեն ծրագրի մի տարբերակ ունեցող թիմ, եւ դուրս եկանք որպես լավ ծրագրի հաղթող թիմերից մեկը։ Փաստացի մենք կարողացանք ընդլայնել թիմը, փաստացի կարողացանք անհամեմատ ավելի մեծ բյուջե մեր ներդրողի ջանքերով ավելի մեծ բյուջե տրամադրել թե մեր գովազդային արշավին, թե մեր դասախոսությունների նկարահանմանը եւ թե մեր ունեցած նյութատեխնիկական հագեցվածությանը։ Երբ ասում ենք գործարարների միություն, դա այլոք միությունը, որտեղ կարող եք գտնել ձեր բոլոր հարցերի պատասխանը, դեռ ունենք խնդիրից ես մի շտորնան լուսալ այդ խնդիրը։ Եվ եթե առավելյոս դուք ուզում եք ստանալ ֆինանսավորում ձեր խելահեղ ծածկող գաղափարի իրագործելու համար, Bizap-ը հենց այնտեղն է, որտեղ որպես այդ ամբողջ ճանապարհը ստացման միանշանակ խորհուրդ կամ դիմել։ Bizap Global Forum-ն աջակցում է ոչ միայն սկսնակներին, այլև ներդրումներ է կատարում որոշակի ճանապարհ անցած, բայց online-ման կարիք ունեցող ծրագրերում։ Քայլթեքը դրանցից մեկն է։ Միանշանակ կարող եմ խոսել այն ձեռքբերումների մասին, որ մենք այս մեկ տարվա ընթացքում գրանցեցինք։ Դա սկսած թիմի online-ումից, որը գրեթե 30 թիմակիցներ ունեն ու գաղափարիցներ, սկսած նորարարական product-ներ հանել նաև միջազգային շուկաներ, որը մեզ շատ օգնում է եւ Տաշիր խումբը, եւ networking-ը եւ բոլոր հնարավորությունները, որ մեզ ընձեռվում են։ Bizap Global Forum-ի դիմելու համար կարևոր բաղադրիչ է, որ ծրագիրը լինի հայկական եւ ինովացիոն։ Եզրափակիչ փուլից հետո կընտրվեն մինչեւ 10 լավագույն նախագծեր, որոնց համար կապահովվեն ներդրումներ։ Ազնիվ Կարապետյան, Կարեն Թադևոսյան, այսօր։